հեսա բանից կպա խաբական խոսում։ Ահա։ Էլեոնորա Մանանդյան, այս պարագայում ընդամենը որպես հայ եմ այստեղ ներկա, ոչ մի կազմակերպություն այս պարագայում չեմ ներկայացնում։ Եւ ես հասկանում եմ, որ բոլոր մարդիկ հիմա դժգոհ են, բոլոր մարդկանց մեջ հասունանում է պայքարը, բայց ոչ մեկ չի համարձակվում, չգիտես ինչու դուրս գալ փողոց։ Եւ մենք չնայած որ ոչ մի քաղաքական ուժ չենք ներկայացնում, ոչ մեկի կողմից չենք ղեկավարվում, չենք ենթարկվում եւ այլն, բայց խիղճը չի թողնում մնալ տանը։ Խիղճը չի թողնում որևէ այլ բանով զբաղվել այժմ։ Եվ ես զարմանում եմ բոլոր նրանց համար, ովքեր շարունակում են մնալ տանը, որովհետև 5 տարի շարունակ Նիկոլը դավաճանում է Հայաստանի Հանրապետությունը։ Նիկոլը ոտնահարում է ազգային բոլոր արժեքները։ Նիկոլը տապալում է ամբողջ պետությունը, պետական համակարգը կազմաքանդում է բոլոր օղակները եւ այլևս մենք տեսնում ենք, որ պետությունը գրեթե չի աշխատում։ Մենք ենթակա ենք այսօր արդեն լրջագույն սպառնալիքի ընդհանրապես ոչնչանալու ու հանկարծ այսքանից հետո Նիկոլը հանդես է գալիս ամենա երևի թե ծանր նախաձեռնությամբ ջարդելու մեր հիմնասյունը հայ առաքելական եկեղեցին։ Եվ դրա համար մենք այս անգամ այնպես որ ասում են կարմիր գիծը վերջնական հատել է Նիկոլը։ Եթե մնացած ամբողջի հանդեպ ինքը հորինում էր տարբեր բացատրություններ, ապա այս անգամ եւ ոչ մի բացատրություն ինքը այլևս չի կարող ներկայացնել։ Ես ուզում եմ դիմել բոլոր մարդկանց, ովքեր երբեմն գոնե վառում են մոմեր եւ աղոթում են առ Աստված։ Որտեղ եք դուք այժմ, երբ որ ձեր հավատը ոտնահարված է։ Որտեղ եք դուք այժմ, երբ որ Նիկոլը համարձակվել է պղծել հայ առաքելական Ու ես պահանջում եմ անմիջապես քրեական պատասխանատվության ենթարկել իր կենակցին այս ամբողջ բոլոր տեսակի օրենքները ոտնահարելու համար, անձնական վիրավորանքի։ Կենակիցը Աննա Հակոբյանն է։ Ինքը շարունակաբար ամենավերջի բառերով, ես հայհոյանք նույնիսկ չգիտեմ արդեն ինչ սահմաններ իրենք, ես հասկանում եմ, որ կրթություն չունեն, ես հասկանում եմ, որ այդ խորդանոցներում իրենք են մեծացել եւ որևէ կրթություն չեն ստացել, դրա համար երբեմն փորձում են ասել, որ կրթությունը նորաձև է, որ իրանց ներշնչեն, որ կրթություն են ուզում ստանալ, այնուամենայնիվ իրենց պետք է դատել անհապաղ։ Հիմա իշխանությունն ասում է, որ հոգևորականները պետք է բարեվարքություն անցնեն։ Ըստ ձեզ սա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը գնալու է այն ճանապարհով, որ նոր սահմանադրության մեջ նաև եկեղեցու վերաբերյալ որոշակի լիազորություններ ունենա, այո, եւ որոշի, թե ով կարող է լինել, օրինակ, ամենայն հայոց կաթողիկոսը կամ չլինել։ Շնորհակալություն հարցի համար, ստեղ շատ ավելի ծանր է, որովհետև ես մտածում եմ, որ այդ նոր իբր թե սահմանադրությունը, որ իրենք ուզում են առաջ քաշել, շատ տարբեր ազգային գծեր է ոտնահարելու, այդ թվում, այո, վստահ ինքը հարվածել է նաև հայ առաքելական եկեղեցին, սակայն ես վախենում եմ, որ այս ամբողջով ինքը ոչ միայն այս քայլն է անում, այլ նաև միաժամանակ ուզում է կոծկել այլ պրոցեսները, որոնք որ կվախենան, որ Սյունիքի հանձնելու մասին է խոսքը։ Տիկին Մանանդյան, նայեք, այսօր իշխանության սատելիտ տարբեր ներկայացուցիչներ արդարացնում են Փաշինյանին, ասում են, խնդիրներ կա, որոնց մասին պետք է բարձրաձայնել, դա ամենևին թիրախավորում չի, հարձակում չի, պետք է բաց խոսել, հասկանալ, եթե կա խնդիր եկեղեցու ներսում, պիտի դրա մասին տեղեկանա քաղաքացին։ Այս տեսակետին ինչպես եք վերաբերվում։ Ինձ համար այդպես է, ամբողջը շատ ակնհայտ է։ Եկեղեցին մասն է ամբողջ ազգի։ Եկեղեցին ազգի հիմնասյունն է եւ պահող մասն է։ Ըստ այդմ, պարզ է, որ սպասավորների մեջ կարող են լինել տարբեր խնդիրներ, որտեղ իրենք մարդ են եւ հայ են։ Ու երբ որ ազգը ունենում է խնդիր, ունենում են խնդիր նաեւ տարբեր մարդիկ։ Բայց դա ամենևին չի նշանակում, որ որևէ մեկը իրավունք ունի հարվածելու եկեղեցուն։ Իմ վերաբերյալ ես ընդհանրապես այլ ճանապարհով եմ գնում զարգացման։ Ես պարզապես հասկանում եմ, որ եւ որևէ մեկը իրավունք չունի ոտնահարելու հավատը։ Ճիշտ եք։ Ասում եմ, որ պետք է հենց եկեղեցին ինքը պաշտպան կանգնի իրեն, ինքը պետք է, չգիտեմ, կամ փողոց դուրս գա, կամ ինչ-որ այլ տարբերակով զսպի Փաշինյանի այս արշավը իրենց դեմ, բայց եկեղեցականները լռում են, հոգևորականները լռում են, ոչ վեհափառ հայրապետից որևէ խոսք լսեցինք, ոչ սրբազաններից, եւ հա, ոչ սրբազանի քեռու կնոջից որևէ բան լսեցինք, որևէ մեկից որևէ արձագանք չեղավ։ Տեսեք, ես դրա հետ ընդհանրապես խնդիր չունեմ։ Եկեղեցին, սա շատ կարևոր է, որ մենք հասկանանք բոլոր մարդիկ, եկեղեցին դա միայն սպասավորները չեն, դա միայն կառույցները չեն դարավոր։ Եկեղեցին դա մենք ենք առաջին հերթին։ Առաջին հերթին մենք ենք։ Երբ որ մենք դուրս ենք գալիս փողոց, մենք պաշտպանում ենք մեր հավատը։ Երբ որ ես դուրս եմ գալիս փողոց, ես պաշտպանում եմ հայ առաքելական եկեղեցին որպես ազգի հիմնասյուն։ Շատ լավ, մենք պաշտպանում ենք, իսկ իրենք ինչ-որ բան պետք է անեն։ Իրենք պետք է անեն, իրենք վաղուց պետք է անեն։ Ճիշտն ասած, իրենք պիտի 2020 թվականին, երբ որ Նիկոլը նոյեմբերի 9-ի գիշերը, իրենք պետք է որոշում կայացնեին, որ անհապաղ դատում են Նիկոլին եւ նոր իշխանություն են ձևավորում։ Չէ, իրենք պետք է նախաձեռնեին դա։ Մարդկանց կարող առաջինը պետք է նզովեին, երկրորդը պետք է, բոլորը իրենց հանդեպ մեծագույն հարգանք ունեն եւ իրենք պետք է առաջնորդեին ինչ-որ ձևով պայքարը։ Ճիշտ եք համարում կողմից Ներողություն, ճիշտ եք համարում այն եկեղեցականների դիրքորոշումը, որոնք արգելում են այսուհետ եկեղեցիներ մուտքը իրենց խոսքերով նիկոլական գաղափարախոսությունը կրողների, հաշվի առնելով այս հայտարարությունը։ Տեր Փառենն էր օրինակ նման հայտարարություն արել, որը բուռն հակազդեցության առաջացավ իշխանականների կողմից։ Ցավոք սրտի, առաջինը շատ դժվար է հասկանալ, թե ովքեր են Նիկոլի հետևորդները եւ գաղափարախոսություն կրողները։ Կարելի է իհարկե դատել, ինչքան ավելի տգետ դեմքով, այդքան ավելի վստահ ուրեմն Նիկոլի հետևորդն է, կարելի է ըստ այդմ շարժվել, բայց առաջին հերթին մենք պետք է հասկանանք, որ իրենք բոլորը խստագույնս մոլորյալ են։ Նիկոլը ծառայում է սատանային, մենք այստեղ հասկացել ենք, որ այսօրվա մեր կարգախոսը, եթե 5 տարի շարունակ մենք գոռում ենք Նիկոլ դավաճան, այսօրվանից մեր կարգախոսը Նիկոլ նեռապաշտ, բայց նաև մենք հասկանում ենք, որ մարդկանց զգալի զանգվածը այնուամենայնիվ մոլորյալ է, նաև ընդդիմության պատճառով։ Մոլորյալ է, որովհետև ընդդիմությունը շարունակաբար եւ ոչ մի լուրջ քայլեր չի ձեռնարկել, որպեսզի ձերբազատվի դավաճան իշխանություններից։ Մի քանի անգամ փողոց են դուրս եկել, փորձել են հեռացնել, քայլել են, պահանջել են, վրան են խփել։ Գիտեք, ես քանի որ բոլոր պրոցեսներին մասնակցել եմ, բայց քանի որ ընդդիմադիր եմ եղել եւ Լևոնի ժամանակ, եւ Քոչարյանի ժամանակ, եւ Սերժի ժամանակ, ըստ այդմ ես հստակ գիտեմ, երբ որ մարդ սկզբունքորեն գնում է պայքարի, գնում է երգով, ապա գնում է մինչև վերջ։ Այսինքն որ Սերժի ժամանակ ընդդիմադիր եք եղել, Նիկոլին եք պաշտպանել 10 Չէ, ես չէ, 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 ես 2010 թվականին գնացել եմ ազգային ժողով պարանով թուրքական, հայ-թուրքական պայմանագրերի դեմ եւ այլն։ Նիկոլին չեմ պաշտպանել։ Հիմա ես գիտեմ, որ մոդայիկ է, բայց ես 18 թվականի ամենասկզբից հասկացա, որ այստեղ ոչ մի ընդդիմադիր։ Տիկին Մանանդյան, ինչու է ձեր կարծիքով Փաշինյանը Եկեղեցու ինքնավար կառավարմանը ուղեկցվում է հայհոյախառն գրառումներով։ Սա ինչ բացատրություն Հիմա այսա է, մենք առաջին հերթին դրա համար մեր կոչերից մեկը ուղղված է հենց ոստիկանությանը եւ դատական մարմիններին։ Ցանկացած բան, որ ասվում է Նիկոլի կողմից, միանգամից քննվում է բոլոր մակարդակներով։ Իսկ հիմա, երբ որ իրենք հայհոյանքներ են ներկայացնում տարբեր մարդկանց կողմից, ոչ միայն եկեղեցու, այլ նաև եկեղեցուն բոլոր պաշտպանողների կողմից, եւ ոչ մեկ նախաձեռնությամբ չի հանդես գալիս իրենց դատելու։ Այն պարագայում, որ գիտեք, այդեն զրպարտություն է, զրպարտություն չէ, ինձ չի հետաքրքրում, անձնական վիրավորանք է, պիտի պատասխանատվություն։ Փաշինյանը սա հանրային շահով է բացատրում, ասում է, բանը, եկեղեցու հետևորդները պիտի իմանան, որ եկեղեցականներն են կուսակրոնության ուխտին հավատարիմ, որոնք են դրժել։ Ձեր կարծիքով սա այդպես հանրային պահանջ կա, այդպես մտնել բոլորի անկողիններ ու հասկանալ ով ում հետ է, ով ում հետ չէ։ Ասեմ առանցքայինը, 2020 թվականից ի վեր Նիկոլը որևէ իրավունք չունի հանրային շահերի մասին խոսելու ընդհանրապես։ Հանրություն բառը ինքը իրավունք չունի կրկնելու։ Հայաստան, հանրություն, հայ ազգ, նման բառերը ինքը իրավունք չունի կրկնելու։ Եվ եթե եկեղեցու մասին ասում են, որ ինքը պիտի նզովեր, ապա մենք էլ պիտի որպես հայ, իրեն գիտեք, են հին Հունաստանում, հա, կար անաֆեմա ու կար աստրակիզմ, հա, ինքը ազգ ունենալու ընդհանրապես իրավունք այլևս չունի։ Լավագույն դեպքում թող ադրբեջանցի համարվի։ Եվ կներեք, չկա նման պահանջ, այսինքն։ Չկա իսպառ։ Հիմա ինչ ա լինել ձեր ակցիան, ոնց եք շարունակելու, բացի այն ինչ որ հիմա տեսնում եք դրանից։ Ու նաև խունկ եք վառել, բացատրությունը, հա, խորհուրդ։ Խունկ վառելու առումով, այո, որովհետև ցավոք սրտի չկան դեռ, բայց կլինեն, այս կամ այն ձևով ոչ մեկ չի խուսափի իր պատժից։ Ես Ալեն Սիմոնյանը կասի եկել է, կանգնել է, ոնց որ թե մի քիչ ռուսական ակցենտով հանգուցյալներից է խոսում, մեր մահն է ցանկանում բան։ Հետո կդնի իր Telegram ալիքում։ Թող ռուսական ակցենտի մասին երբ որ խոսում է, երբ որ չուլան բառն է օգտագործում, այդ ժամանակ նոր թող մտածի, ինքը շատ ռուսամետ է։ Պուտինը ուղարկել է Նիկոլին, որովհետև չուլան բառից այլ բառ չունի ինքը ռուսերի։ Ինչ վերաբերում է խունկին, ապա մենք վստահ ենք ու այստեղ մենք արել ենք, նույնիսկ գրել ենք, որ ընդհանրապես էքզորցիզմի պիտի ենթարկեր եւ ըստ այդմ հայ առաքելական եկեղեցին պիտի ծես անի, որ այս ամբողջ չարիքը հանի, նեռապաշտության չարիքը մեր կառավարությունից։ Սա մեր շենքն է, մեր Երևանի շենքն է ու մեր կառավարությունն է, իսկ մարդկանց այդտեղ զավթած մենք պետք է մաքրենք այդտեղից։ Սկսում ենք խունկից։ Ինչ վերաբերում է ակցիայի, տեսեք, նորից, մենք քաղաքական ուժ չենք, ինչպես արդեն ասեցի, եւ չենք էլ ուզում լինել քաղաքական ուժ։ Մեր խիղճն է մեզ դրդում ինչ որ ակցիաներ անել։ Ես հույս ունեմ, որ մարդիկ ոչ թե կմիանան մեր ակցիայի, ես չեմ ասում, ուզում են միանան, ուզում են չմիանան, թող իրենք ակցիաներ անեն։ Թող իրենք ամբողջ բողոքի ձայնը բարձրացնեն եւ չհամբերեն, չհանդուրժեն այս ամբողջին, ինչ որ կատարվում է այժմ։ Ներողություն, դուք նշեցիք, որ ուզում եք, որպեսզի քրեական հետապնդում սկսվի եւ քրեական պատասխանատվության ենթարկեն վարչապետին, բայց չեք կարծում, որ եկեղեցու կողմից պետք է պատասխան լինի ոչ միայն բողոքի ակցիայի մասնակիցների կողմից, այլ նաեւ եկեղեցու կողմից պաշտոնական պետք է պատասխան լինի, որպեսզի համապատասխան գործողություններ ձեռնարկվեն։ Տեսեք, ես հոգևոր զարգացման ճանապարհով գնացող մարդ եմ, հոգևոր կյանքով ապրող մարդ եմ, ըստ այդմ ես ինձ իրավունք չեմ վերապահում երբևիցե քննադատելու եկեղեցուն կամ էլ ասելու, որ եկեղեցի հենց հիմա ինչ որ քայլեր պետք է ձեռնարկի։ Ես հույս ունեմ, որ իրենք կհամադրեն իրենց ամբողջ ուժերը, կոչ կանեն համայն ժողովրդին եւ դուրս կգան պայքարի, բայց դա միայն հույս է։ Իսկ իմ պարտքն է այժմ այնուամենայնիվ պայքարը տանել։ Կարծեմ ինչ որ կազմակերպություն ներկայացնում եք, չէ՞։ Ես կազմակերպության, հա, ես Հակոբ Մանանդյանի ծոռն եմ եւ ես ունեմ կազմակերպություն, հասարակական կազմակերպություն, ինչպես ասացի, ես ընդհանրապես այլ հոգևոր զարգացման ճանապարհով եմ գնում, բայց դա ինձ իսպառ չի խանգարում։ Ես հայ եմ ու պաշտպանում եմ հայ առաքելական եկեղեցին։ Որպես ազգային ինստիտուտ։ Այո, որպես ազգային ինստիտուտ հենց։ Տիկին Թարչյան, կմոտենաք դուք էլ։ Չէ, ոչինչ, ասա, գնա, չէ, չէ, թող տալ, չէ։ Անիմաստ է։ Դե դա Գայանեն թող ասի, Եկեք։